Բարև ձեզ բարեկամներ, ինչպես գիտեք, երեք արդեն բաց TV եթերում մենք մեր ունկնդիրների ուշադրությանը ներկայացրինք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդաժողովում հնչած ելույթներից երեքը։ Այսօր, ինչպես եւ խոստացել էինք, ցուցադրում ենք եւս մի քանի ելույթ։ Դիտեք, իսկ վերջնական, ինչպես ասում են, արդյունքները մենք ձեզ կներկայացնենք վաղը։ Շնորհակալություն եմ հայտնում ազգային ժողովրդական բևեռին ինձ վստահած այս հնարավորության համար Եվս մեկ անգամ բարձրացնել Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիական ավիացիայի կարգավորումների եւ նրանց իրավական դաշտ տեղափոխելու հարցի բարձրաձայնելու հնարավորության համար։ Կարծում եմ գաղտնիք չեմ ասի, եթե նշեմ, որ քաղաքացիական ավիացիան եւ ավիացիան ընդհանրապես հանդիսանում է ցանկացած ինքնիշխան պետության, ցանկացած երկրի ինքնիշխանության, անվտանգության, տնտեսական զարգացման, միջազգային ինտեգրման եւ բազմաթիվ այլ կարևորագույն ոլորտների կարգավորման խնդրում մեծագույն գործիք հանդիսացող ոլորտ։ Քաղաքացիական ավիացիայի այսօրվա վիճակը նույնպես գաղտնիք չի, շատ լացելի է, շատ տխուր է։ Ընդ որում ես չէի ցանկանա այս իրավիճակում հայտնվելու, այս իրավիճակում գտնվելու պատճառները որոնել միայն Նիկոլ Փաշինյանի նոր կառավարության մեջ։ Քաղաքացիական ավիացիան պարունակում է ինչպես ցանկացած բոլոր ոլորտները, պարունակում են 3 բաղկացուցիչ։ Դրանք են քաղաքական, տնտեսական եւ տեխնիկական։ Եթե տեխնիկական մասը զրոյացվել է, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության ավիացիոն իշխանությունները հայտնվել են Եվրամիության թռիչքային անվտանգության գործակալության սև ցուցակում, այսինքն մենք սահմանափակված ենք դեպի Եվրոպա թռիչքներ կատարելու։ Այսինքն Եվրամիության ավիացիոն անվտանգության գործակալությունը Հայաստանի քաղաքացիական ավիացիայի իշխանություններին համարում է որպես ոչ վստահելի գործընկեր եւ կասկածի տակ է դնում նրա ընձեռնած ցանկացած սերտիֆիկատ հավաստագիր, սա վերջին կառավարության Նիկոլ Փաշինյանի կառավարության հետ հեղափոխական իշխանությունների այսպես ասած ձեռքբերումն է, ապա քաղաքական կարգավորումները խաթարվել են վաղուց։ Նախորդ կառավարությունները դեռևս 90-ականների կեսերից Հայաստանի Հանրապետության այդպիսի կարևորագույն գործիքին, ինչպիսին է քաղաքացիական ավիացիան, չի ցուցաբերվել համապատասխան մոտեցում։ Ոչ մասնագետ ավիացիայի ոչ մասնագետ ղեկավարները մեկը փոխարինել են մյուսին։ Այնինչ հարցին պետք էր մոտենալ հայեցակարգային զարգացման, անվտանգության զարգացման ուղղությամբ, այդպես ինչպես արեցին մեր հարևան Ադրբեջանը, ինչպես արեց Ուզբեկստանը, նույնիսկ Վրաստանը այդքան քայքայումից հետո կարողացավ ցուցաբերել համապատասխան մոտեցում եւ կարգավորել իր ավիացիոն ոլորտը։ Տասնամյակներ կթելով հայկական ավիաուղիները, ի վերջո 2003 թվականին այդ ընկերությունը, որ ազգային փոխադրող էր, իրական Հայաստանի վերջին ազգային փոխադրողն էր, սնանկացավ։ Դրանից հետո քաղաքականությունը վարվել է որպես տնտեսական շահավետ ոլորտից շահույթ ստանալու միջոց, որը որ համապատասխանել է անձնական շահերին, բայց չի համապատասխանել երկրի այն շահերին, որոնց մասին ես արդեն ասեցի։ Եվ դրա վերջնակետը դրվել է 2013 թվականին, հոկտեմբերին, Հայաստանը անպատրաստից վիճակում
Հայաստանում ազատ երկնքի քաղաքականություն հայտարարելով։ Դա քաղաքական մասն էր, որը որ զրոյացվել է դեռևս նախորդ կառավարությունների ընթացքում։ Տեխնիկական մասը զրոյացվել է ներկա գործող կառավարության ընթացքում։ Իսկ տնտեսական մասը տնտեսական կարգավորումների, շուկայի կարգավորման, օրենքների պահպանման, հավասար մրցակցային պայմանների ապահովման հարցը, ինչպես չի եղել նախկինում, այդպես էլ չկա այժմ։ Ինձնից առաջ ելույթ ունեցող բանախոսներ Արա Պապյանը եւ Տիգրան Խզմալյանը փաստորեն ասեցին ամեն ինչ այդ ընդհանուր քաղաքական ոլորտներում երկրի կայացման մասին։ Ես լինելով նեղ մասնագիտացված ոլորտի մասնագետ, ուղղակի կարող եմ հաստատել այդ ամեն ինչի առկայությունը նաև այս կարևորագույն ոլորտում։ Ոլորտ, որը կարող է գոյատևել Հայաստանում, որը ունի տրադիցիոն լավ կազմակերպված մասնագետներ, համակարգ, որը որ կարող է գոյատևել այժմ նույնպես եւ ոչ միայն գոյատևել, այլ զարգանալ։ Դրա համար ընդհանրապես պետք է, ինչպես նախորդ նշվեց, ունենալ հայեցակարգ։ Հայեցակարգը պետք է իրենից պարունակի, իր մեջ ներառի առաջին քայլը քաղաքական մոտեցում ոլորտին։ Ինչ քաղաքական մոտեցում ունի կառավարությունը։ Մենք ավիացիոն երկիր ենք, թե ոչ, թե հրավիրելու ենք լոուկոստերներին, նրանց վճարելու ենք ոչ բյուջեից կամ բյուջեից եւ ապավինելու ենք նրանց օգնությանը։ Նրանք չեն թրջելու Լիբանան, նրանք չեն թրջելու Սիրիա, նրանք թռիչքներ չեն կատարելու Արցախ, ինչպես իմ սերունդը կատարեց այդ գործանր գործը։ Հաջորդ քայլը, որ պետք է արվի երկրի քաղաքականությունը ընդունելուց հետո, դա օրենսդիր դաշտի համակարգումն է, այսինքն ինչ օրենքներով մենք կիրառենք այն մոտեցումը, ինչը բարձրաձայնում է երկրի կառավարությունը։ Երրորդ քայլը դրանից հետո ինչ իրավասու մարմիններ պետք է կատարեն այդ գործառույթները, դա կարծեմ տրամաբանական է։ Եվ ինչ գործառույթներ պիտի անեն։ Փաստորեն, ես կառավարությունից հեռացել եմ այն պատճառով, որ իմ ներկայացրած հայեցակարգը, որը ընդգրկում էր այս ամենը, որը ցույց էր տալի ճանապարհները, որը ասում էր ինչ միջազգային նորմերով, ինչ օրենքներով եւ ինչ խնդիրներ պետք է լուծվեն, չի ընդունվել։ Չի ընդունվել, կընդունվի հաջորդ կառավարության ընթացքում, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությանը անհրաժեշտ է սեփական ավիացիա։ Դա միջազգային ինտեգրում է, դա գումարներ են, դա երկրի բյուջե է։ Մեկ օդանավը ավիաընկերությանը միայն բերում է մինչև 100-120 աշխատատեղ, մեկ օդանավը, եւ դրա կրկնակին կամ 2.5 անգամ ավել, դա միջազգային փորձից է, 2.5 անգամ, 2.5 անգամ հարակից ոլորտներում, դա աշխատատեղեր են, դա երկրի անկախություն է, պաշտպանվածություն է, դա մուտքեր են պետական բյուջե։ Մենք իրականում արձանագրում ենք պատմական հերթական փաստը, որը անմիջական կապ ունի եւ ընթացքների հետ քաղաքական եւ իհարկե միտված է դեպի ապագան։ Այդ առումով ինչպես ժամանակը հասունացրեց Սասնա-Ծառերի ապստամբությունը, որից իր հերթին բխեց բուն հեղափոխությունը, այդպես էլ այսօր մենք արձանագրում ենք որոշակի հասունացում, խնդիրների հասունացում, ինչի հետևանքն է այսօրվա մեր հավաքը եւ այն դրույթները եւ եզրույթները, որոնք այսօր հնչում են այստեղ որպես ծրագրային, որպես եզրույթներ, որոնք պետք է առաջնորդեն ոչ միայն այստեղ հավաքվածներին, այլ նաեւ հասարակությունը որպես այդպիսին։ Ինչ ենք արձանագրում այս 2 տարվա ընթացքում, այն հույսերը եւ այն էմոցիոնալ այսպես էյֆորիկ վիճակները վաղուց դադարել են, որովհետև մենք արձանագրում ենք ամեն օր ետնահանջ պետական կառավարման, որևէ դրսևորումների մեջ, ետնահանջ առողջապահության, մշակույթի ոլորտում, կրթության ոլորտում,
միջազգային հարաբերություններում այնինչ կատարվում է ընդհանրապես ինձ թվում է շատ սուբյեկտիվ հնչի, բայց նման իրարամերժ եւ անհեթեթ վիճակում Հայաստանը երբևիցե կարծում եմ չի եղել միջազգային առումով։ Եվ մենք տեսնում ենք եւ արձանագրում ենք, որ այս 2 տարիների ընթացքում արկա իշխանությունը պարզապես գնացել է ինքնասպառման ճանապարհով։ Այսինքն այստեղ ես պետք է խոսեմ այն բուն թեմայի շուրջ, որը հատկապես ինձ է մոտ մշակույթի առումով, որովհետև իրականում այդ մշակույթը ստեղծվում է ոչ միայն արվեստի հետ առնչվելից, այլ նաև այն ինչից բաղկացած է մեր կյանքը, ստեղծում է այդ նոր մշակույթը։ Եվ այդ նոր մշակույթը պետք է ունենա իր խորհրդանիշը։ Յուրաքանչյուր էպոխա, յուրաքանչյուր շրջադարձային պատմական երևույթ ստեղծում է իր նշանաբանությունը։ Եվ ես կարծում եմ, որ նոր ժամանակների նշանաբանությունը մեր հայրենիքում պետք է լինի բևեռի գոյացումը։ Այն ինչ հիմա ես կասեմ միտված է եւ ուղղված է ոչ թե ներկաներին, այլ այն հանրությանը, այն ստվար զանգվածին, որը հետևում է այս ընթացքին եւ որը պետք է հասկանա, որ մենք գործ ունենք այս պարագայում բովանդակային բևեռացման հետ։ Այսինքն հասարակությունը գնում է դեպի բևեռացում։ Անբովանդակ երևույթները բևեռանում են այս հատվածում, այս տիրույթում, իսկ բովանդակայինը պետք է ուղղորդել գիտակցաբար, որովհետև այլևս մենք մտնում ենք այնպիսի ընթացքի մեջ պատմական, երբ որ մեր գիտակցությունը եւ պատմական ընկալումը իրողությունների սկսում է հսկայական դերակատարություն ունենալ, որովհետև միտված է դեպի ապագան, որովհետև միտված է դեպի կյանքի որակի բարելավումը, այսինքն ստեղծումը կյանքի որակի, որովհետև այն բոլոր սպասումները, որ մենք բոլորս ունենք եւ կապում ենք հեղափոխության հետ այս 2 տարիների ընթացքում, համենայնդեպս իմ դիտարկմամբ հսկայական քանակի ոլորտներում, տնտեսական ոլորտից սկսած ընդհանուր միջև իրավագիտություն, միջազգային հարաբերություններ, մշակույթ եւ կրթություն պարզապես տոտալ ֆիասկոյի առաջ են կանգնած։ Մենք այս ամենը պետք է արձանագրենք եւ հասկանանք, որ այլևս մեզանից է կախված լցնել այս բևեռը բովանդակությամբ, լցնել այս բևեռը ռեսուրսով, մտավոր ռեսուրսով, ուժային ռեսուրսով, տնտեսական ամեն տեսակի ռեսուրսով եւ իրապես վերափոխել մեր կյանքը։ Ողջունում եմ բոլորիս եւ հատկապես առաջին հերթին մեր ժողովրդին անկախության հռչագրի 30-ամյակի կապակցությամբ եւ մաղթում այդ հռչագրի իրավական, քաղաքական բոլոր արձանագրումների իրականացում։ Ցանկացած նման տարելիցները բերում են մտածելու, վերլուծելու, թե ինչ է կատարվել, որտեղ են սխալվել, ինչ բացթողում ունենք, պետք է արձանագրենք, որ մեր ամենամեծ նվաճումը Արցախի ազատագրումն էր։ Ցավոք, միջազգային ճանաչում դեռևս չի ստացել, ավելին 1994 թվականի հաղթական բարդադրված զինադատարից հետո մեր իրար հաջորդող իշխանությունները հանգստացան, հույսները դրեցին միջազգային հանրության վրա, բանակցությունների վրա եւ տրվեցին ջոխության, ցոպության, շռայլության, դրյագաշինության, թալանեցին երկիրը, թողեցին մեր բանակի եւ անվտանգությունը այսպես ինքնահոսի մատնեցին եւ մենք հասանք այն հանգրվանին, ինչը ցույց տվեց 16 թվականի ապրիլյա քարորյա պատերազմը։ Ի տարբերություն մեզ Ադրբեջանի խանությունը զինեց բանակը եւ սկսեց ուժի դիրքերից խոսել ոչ միայն մեր նկատմամբ, այլև միջազգային հանրության։ Սերժ Սարգսյանը իր վերջի մամուլի ասուլիսին ասում է մեծ է պատերազմի վտանգը։ Այո, շատ մեծ է, բայց ինքը պետք է խոստովաներ, որ այդ վտանգը մեծացրել են ինքը, Քոչարյանը, իրենց բանդան, որ տարիներ շարունակ երկիրը, պետականությունը, բանակը կառուցելու փոխարեն տրվել են ցոպության, այն ինչ որ մենք տեսել ենք 20-25 տարի։ Եվ ես ուզում եմ անդրադառնալ նաև
վարշապետի երեկվա ուղերձի երկու հատվածին, որ կոռուպցիայի գոյությունը 30 տարվա ընթացքում համակարգային եւ ընդրական համակարգի չգոյություն, այո, տեղին է արձանագրված, բայց կոռուպցիան հիմա էլ գործում է ու շատ լավ է գործում։ Եթե Բաղրամյան 26 ճամբրուկ չի գնում, չի նշանակում կոռուպցիա չկա։ Կա ու սահագներ բազմապատկված են։ Չկա ընդրական համակարգ։ Այո, չի եղել 18 թվականին եղել ազատ քվեարկություն, բայց ընտրություն չի եղել։ 18 թվականի ընտրությունը լինելու դեպքում չէր կարող նախորդ համակարգի սպասարկուները, քաղաքական ուժերը հայտնվեն ազգային ժողովում։ Այսօրվա պարլամենտի 50%-ից ավելին նախկին իշխանության սպասարկուները եւ ջահերներն են։ Շատ բան այո չի փոխվել, ցավոք սրտի։ Եվ դրա ապացույցն է Սասնա ծռերի դատավարությունը, որ ներկայացում է մեղադրական եզրակացությունից հետո մենք տեսանք, թե ինչ է ներկայացվում։ Սասնա ծռերը կատարել են հանրային պահանջ, պատվեր։ Հանրությունը ասում էր, այդ ռեժիմի հարցը կարող է լուծվել միայն զենքով, եւ նվիրյալները փորձեցին այդ հարցը լուծել։ Եվ մենք շատերս ժողովուրդը մեծ աջակցություն տվեց Սասնա ծռերին։ Խորենացի փողոցի վրա առաջի շաբաթը ղեկավարում էր Նիկոլ Փաշինյանը իր քաղաքական թիմով։ Եվ այդ բոլոր նրանք, որոնք աջակցել են Խորենացի փողոցում Սասնա ծռերին, պետք է այսօր հոդված դրվին աջակցության։ Եվ հիմա իմ կարծիքով պետք է նախաձեռնվի այն մարդիկ, այն մտավորականներ, այն քաղաքական ուժերը, որոնք աջակցել են, թող հայտարարությամբ հանդես գան, որ իրենց վրա եւս դրվի այդ հոդվածը։ Եվ վերջացնելով, ես գտնում եմ, որ համախմբումը այլ ընդրանք չունի, մենք պետք է համախմբվենք, շատ ավելի ընդգրկում դեպեր ձևավորվի քաղաքական թիմ կենսագրությամբ անցաճանապարհով, ոչ թե քայլերի չափսով։ Առաջին հերթին ինձ համար է պատիվ, այսքան հարգարժան եւ իսկապես Հայաստանի անկախության հռչակագրի իրականացման ջանքեր չխնայած մարդկանց կողքին լինել։ Իսկապես շատ կարևոր օր է, ես անկախության հռչակագիրը չնայած հնչում են որոշ քննադատություններ եւ այլն եւ դրանք երևի թե տեղին են, համարում եմ ֆունդամենտալ փաստաթուղթ։ Հաճախ քաղաքական խմբերը, խմբակները այսպեսի խնդիր ունեն։ Ինչ որ մի տեքստ է պատրաստվում, հապաղում են եւ մեկ շաբաթից այն կորցնում իր ակտուալությունը։ Պատկերացրեք, որ մենք ընդունել ենք մի փաստաթուղթ, որը 30 տարի է ակտուալ է եւ մոտակա տասնամյակներին դեռ կլինի ակտուալ։ Իհարկե դա ունի նաեւ բացասական պատճառ, որովհետեւ 30 տարի Հայաստանը կառավարել են մարդիկ, ովքեր այդ անկախության հռչակագրի բովանդակային հակառակորդներն են եղել։ Դեմ են եղել ինքնիշխանությանը, դեմ են եղել ժողովրդավարությանը, դեմ են եղել պետական լեզվին, դեմ են ինքնուրույն կրթական համակարգին, այն ամեն պոզիտիվ արժեքներին, որ նախանշել էր հայ ժողովուրդը, որով պետք է շարժվեր այդ տասնամյակներին։ Ինչևէ, ամենամեծ խնդիրը այսօրվա ես տեսնում եմ, որ մենք փորձում ենք ապրել այդպես, կարծես այդ 30 տարին չի եղել։ Կարծես եղել ընտրություններ 18 թվականին, լեյբորիստական կուսակցությունը փոխարինել է պահպանողականներին կամ նման մի բան, նորմալ է, կառավարում են, բայց դա իհարկե այդպես չէ, որովհետև մենք ապրում ենք մի համակարգում, որը ստեղծված է հենց այն նպատակադրումով, որպեսզի անկախության հռչակագիրը իրականություն չդառնա։ Եվ կառավարել այդ կաղապարի մեջ փորձել տեղավորվել, մենք կստանանք կառավարման այն որակը, որ այսօր ունենք։ Եվ ես չեմ ուզում անձնավորել, ցանկացած մեկը փորձի մտնել այդ կաղապարի մեջ, մենք ստանալու ենք այսպիսի կառավարման որակ։ Եվ շատ ճիշտ հարցադրում է, որ մեզ պետք է հրաժարվել այդ ավանդույթից, որ մեզ պետք է նոր սահմանադրական կարգ, որ մեզ պետք է նոր քաղաքական համակարգ։ Մեզ խնդիրները այսօր ոչ թե կառավարման որակի հետ են առաջին հերթին, այլ կառավարման ինժեներիայի հետ։ Մեզ պետք է նոր պետականության այն ձևը, որը հնարավորություն կտա անկախության հռչակագիրը իրականացնել։ Եվ այո, թող նա դառնա
հնացած արդեն փաստաթուղթ, որտեղ հայ ժողովուրդը անդար շարժի մեջ է եւ ինքը կնախանշի նոր նպատակներ, ավելի բարձր նպատակներ, ավելի կարևոր նպատակներ, բայց այսօրվա դրությամբ մենք տեսնում ենք, որ այն կարևորագույն գործիքը, որ այդ նպատակները իրականացնելու համար կարող է ունենալ ցանկացած ժողովուրդի ինքնիշխան պետականությունը, այլանդակ ձևի խեղված է եւ սա փաստ է։ Ես արդեն վաղուց կոչ չեմ անում գործող կառավարող խմբին քաղաքական գնահատական տալ, չգիտեմ ինչ, այսպես դրանք արդեն օդում խոսակցություններ են եւ շատ պարզ պետք է հասկանալ, որ քաղաքական գնահատական չի տրվելու, քաղաքական համակարգի լուրջ ֆունդամենտալ փոփոխություններ չեն լինելու, որ այն բանդաները, որոնք 30 տարի մեզ թալանել են, կեղեքել են իբր հավասարի կարգավիճակով, բայց իրականում շատ մեծ հնարավորություններով ֆինանսական, արտաքին աջակցության եւ այլն, ելի մասնակցելու են քաղաքական կյանքին, իսկ դա նշանակում է, որ վերադարձի վախը միշտ լինելու է, այդ ամենը պետք է ընդունել փաստ եւ ձևավորել այլընտրանքներ։ Եվ հերու պահել իրավական եւ աշխարհահայացքային միջոցներով բոլոր մնացած այն ուժերին, որոնք չեն կիսում այդ այլընտրանքները։ Այս առումով ես ողջունում եմ ազգային ժողովրդավարական բևեռը, որպես այդպիսի շատ ընդգծված վառ այլընտրանք այն իրականությանը, որ մենք ցավոք այսօր ունենք, եւ բոլորս շնորհավոր անկախության հռչակագրի այդ մեծ օրվա ընթացքում։ Հայաստանի Հանրապետության էներգահամակարգի անկախացումը եւ արդիականացումը։ Բոլորս ու մեծամասնությունս հիշում ենք, թե Հայաստանի անկախությունից հետո էներգահամակարգը ինչպիսի տխուր էվոլյուցիա ունեցավ։ Ինչ ունենք այսօր։ Հայաստանի գազի եւ էներգետիկ համակարգերը գտնվում են օտար կապիտալի, գերակշիռ մասով ռուսական եւ հայաստանյան քլեօլիգարխիայի փաստացի տիրապետության տակ։ Համակարգում ծաղկում է կոռուպցիան։ Կոռուպցիան ըստ էության համակարգի կառավարման մեխանիզմ է դարձել։ Էներգահամակարգը փաստացի ծառայում է որպես քաղաքական ճնշման եւ բաժանորդների հաշվին հարստանալու միջոց։ Գործող սակագները զուրկ են որևէ տնտեսագիտական եւ մաթեմատիկական հաշվարկների տրամաբանությունից։ Փաստացի արկա սակագները կամայական են եւ ծառայում են այդ համակարգի ընկերությունների համար առավելագույն եկամուտներ ապահովելուն։ Զուգահեռաբար խափանելով, ինչը բնական է, տնտեսական զարգացումը եւ բնակչության կենսամակարդակի բարելավումը։ Բոլոր հասարակական նախաձեռնությունները սակագների վերանայման կապակցությամբ միջորս ուղղակի անտեսվում են։ Չեն տրամադրվում տվյալներ իրականին մոտ սակագներ հաշվարկելու համար, ինչպես նաև չեն տրամադրվում գործող սակագների հիմքերը կորսված լինելու պատճառաբանությամբ։ Գազի եւ էլեկտրաէներգիայի սակագները ուռճացված են իրական հզորությունների եւ դրանց արտադրության քանակի նկարչությամբ, ներհամակարգային սակագների խեղմամբ, նյութատեխնիկական ապրանքների գնման, շինծու մրցույթների, կորուստների եւ այլ ձեռնարկություններով։ Զգալի չափով գործող սակագներն են պատճառը, որ Հայաստանի հարուստ ընդերքն այսօր էլ արտահանվում է որպես քանդված հանքանյութ։ Քիչ են կամ գրեթե չկան հումք վերամշակող եւ վերջնական արտադրանք ստացող ձեռնարկություններ, որոնք կապահովեին հազարավոր աշխատատեղեր եւ բարձր մուտքեր ՀՀ բյուջե։ Մրցունակ տնտեսություն կառուցելու նպատակով համարժեք սակագներ սահմանելու համար ՀՀ-ն պետք է միջոցներ ձեռնարկի էներգետիկ համակարգը ազգային վերահսկողության ներքո առնելու ուղղությամբ։ Այդ նպատակին հնարավոր կլինի հասնել միջոցառումների այնպիսի համալիր կիրառությամբ, որի հետևանքով մենք կարողանանք հաշվի առնել նաև միջազգային փորձ եւ հնարավորությունները, այդ թվում դատական, օգտվել հասանելի միջոցների ամբողջ զինանոցից, պայմանագրերի մասնակի վերանայումից մինչև ազգայնացում։ Մասնավորապես
Անհրաժեշտ կլինի խստորեն վերահսկել ոլորտին տնտեսվարողների գործունեությունը, այդ թվում մշտադիտարկել երկիր մտնող գազի քանակը, էներգիայի արտադրող կայանների արտադրանքի քանակը, դրանց հետագա բաշխումը եւ իրացումը։ Էներգետիկ ոլորտի խնդիրների լուծումները անհրաժեշտ է բաժանել երկու մասի՝ կարճաժամկետ, համեմատաբար արագ լուծվող եւ երկարաժամկետ, ժամանակ պահանջող լուծումներ։ Մինչ լուծումներին անցնելը հիշեցնեմ մեր երկրում էներգետիկայի ոլորտը բնութագրող մի շարք տվյալներ։ Ուրեմն ՀՀ մտնող գազի սպառումն ըստ ոլորտների տոկոսներով հետևյալն է։ Բնակչությունը սպառում է ՀՀ մտնող գազի 26%, այդպես տրանսպորտը նույնպես 26%, էլեկտրաէներգիայի արտադրությանն է ուղղվում 29%, արդյունաբերությունը օգտագործում է 10%, առևտուրը եւ այլն 9%։ Էլեկտրաէներգիա արտադրության ցուցանիշներն ըստ տեսակների տոկոսներով կազմում է, այսինքն ըստ կայանների արտադրանք։ ԱԵԿ-ը արտադրում է 32%, բնական գազի այրումով ստանում ենք 31%, հիդրո, Սևան Հրազդան կասկադ, որը տանեք 21%, հողմային փոքր հեկեր եւ արևային էներգիայով ստանում ենք 16%։ Էլեկտրաէներգիա արտադրության 1 կիլովատ-ժամի սակագները առանց 20% ԱՀ-ի դրամներով, որպեսզի հասկանանք, որ արտադրածը ամենաէժանա, սա նկատի ունենք, ԱԵԿ-ը 3.41 դրամ, Հրազդանի ջեկը 31.7 դրամ, 1 կիլովատի արժեք, Հրազդանի 5-րդ բլոկը 26.1 դրամ, Պարսկական գազով Երևանի տեսում կոչվում է Երևան ՀՇՑԵ 17 դրամ 1 կիլովատը, Սևան Հրազդանյան հեկերի կասկադ 4.5 դրամ, Որոտան հեկ 6.9 դրամ, ու այստեղ Ռոբերտ Նազարյանի հետ կապված պատմությունը 6.9 դրամի մեջ բնականա ներառված է, պարզ է։ Հեկեր հողմային եւ արևայինները մինչեւ 11-ից մինչեւ 43 դրամ։ Այս տվյալները ներկայացրեցի հետագայում այս վերլուծությունները պատկերացնելու եւ հասկանալու համար նպատակահարմարությունը։ Կարճաժամկետ լուծումներ։ ՀՀ ներկրվող գազի պայմանագրի ամբողջական վերանայում։ Խոսքը գնում է ռուսական գազի մասին։ Ուկրաինայի եւ Լեհաստանի օրինակով գազի հավելյալ արժեքի հաշվարկում եւ գումարի վերադարձի պահանջում, բաժանորդներին մատակարարվող բնական գազի եւ էլեկտրաէներգիայի սակագների ամբողջական ռևիզիա եւ վերանայում դեպի իջեցում։ Ամենահամեստ նախնական հաշվարկներով գազի եւ էներգիայի մեծածախ սակագները հնարավոր է իջեցնել մինչեւ 20%։ Իսկ էլեկտրաէներգիայի գիշերային սակագինը սահմանել առավելագույնը 20 դրամ, ներկայիս 35 դրամի փոխարեն։ Վերանայման են ենթակա դեպի իջեցում փոքր հեկերի, հողմային եւ արևային էլեկտրակայանների սակագները։ Այդ համակարգի կողմից գնման սակագների մասնախոս 11-ից մինչեւ 43 դրամ որ կային։ Որոնք սահմանվել են այդ ոլորտները խթանելու նկատառումներով, հաշվի առնելով ներդրումների ծավալը։ Անցնենք երկարաժամկետ լուծումներին։ Էժան գազի, նաև հեղուկ, ներկրման այլընտրանքների ստեղծում։ Պետությունը պետք է նախաձեռնի այդ գործընթացն իր ֆինանսական միջոցներով, թույլ տալով նաև մասնավոր սեկտորի ներգրավվածությունը։ Տեղին է նշել, որ Արաբական Միացյալ Էմիրությունների պես հարուստ երկրում բնակչությունը բացառապես օգտագործում է բալոնով հեղուկ գազ։ Այնտեղ չկա ընդհանուր գազամատակարարման համակարգ բնակչության համար։ Բալոնով գազ է օգտագործում բնակչության համար։ Բնակչության գազի սպառումը ՀՀ-ում կազմում էր, ինչպես հիշում ենք, 26%։ Էժան հեղուկ գազը կօգտագործվի նաև տրանսպորտի կողմից,
որը կազմում էր 26%, հիշում ենք։ Այս միջոցառումները կնվազեցնեն ռուսական գազի պահանջարկը մոտ 50%-ով։ Պետք է մասնագիտորեն վերագնահատվեն ՀՀ տարածքում առկա մակերեսային սլանեցներից նոր տեխնոլոգիաներով գազի ստացման հնարավորությունները, իհարկե հաշվի առնելով դրան շահագործման ազդեցությունը շրջակա միջավայրի վրա։ Պետք է միջոցներ ձեռնարկվեն տարիներով կուտակված աղբի վերամշակմամբ գազի ստացման ուղղությամբ, ինչը արվում է գրեթե ամբողջ աշխարհում։ Միջուկային էներգետիկայի ռազմավարության արդիականացում և համապատասխան կարողությունների զարգացում, առաջնությունը տալով առավել արդիական, անվտանգ և քիչ թափոնով տարբերակներին։ Հզորության պահանջարկը պետք է ներառի նաև տարածաշրջանում էլեկտրաէներգիայի արտահանման հնարավորությունները և ապա նոր դրանից հետո Մեծամորի ԱԵԿ-ի կոնսերվացիա։ Ըստ այդմ գազի սպառման ծավալների առավելագույն կրճատում։ Էկոլոգիապես մաքուր էլեկտրաէներգետիկ հզորությունների կառուցման խթանում, արևային, հողմային և այլն։ Այդ նպատակով բնակավայրերի շենք-շինությունների տանիքները նույնպես կարելի է օգտագործել արևային էներգետիկա զարգացնելու նպատակով։ Տարիներով կուտակված աղբի այրմամբ էլեկտրաէներգիայի ստացում, ինչը նույնպես լայնորեն կիրառվում է աշխարհում։ Եվ վերջապես Սևանա լճի մակարդակի առավելագույն բարձրացման ապահովում, ինչը կապահովի ոչ միայն ՀՀ խմելու և ոռոգման ջրի ստրատեգիական պաշարները, այլ նաև անհրաժեշտության դեպքում կծառայի որպես էլեկտրաէներգիայի ստացման աղբյուր։ Հարգելի տիկնայք եւ պարոնայք, նախ ողջունում եմ միջոցառման բոլոր մասնակիցներին եւ շնորհակալություն հայտնում հրավերի համար։ Կփորձեմ համառոտ ձեր ուշադրությանը ներկայացնել երկաթուղու ներկայ վիճակը, Հարավկովկասյան երկաթուղու կառավարման 12 տարիների աշխատանքների խայտառակ արդյունքները եւ մեր պատկերացմամբ հայկական երկաթուղու զարգացման մի քանի կարևորագույն ծրագրեր։ Հայկական երկաթուղու առաջին հատվածը կառուցվել է եւ շահագործման է հանձնվել 1899 թվականին։ Երկաթուղու ռազմավարական նշանակության կարևորագույն գործոններն են համարվում հացահատկի, վառելիքի եւ զենք զինամթերքի տեղափոխումը։ Մինչև 2008 թվականը Հայաստանի երկաթուղային ցանցը կազմում էր 1328 կիլոմետր։ 2006 թվականին հայկական երկաթուղու փակ բաժնետիրական ընկերությունում կատարվեցին հաշվարկներ, որոնց արդյունքում պարզ դարձավ, որ երկաթուղային ցանցի եւ շարժակազմի արդիականացման համար կպահանջվի 170-ից 180 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում։ 2008 թվականի փետրվարի 13-ին Հայաստանի Հանրապետության կառավարության եւ ռուսական երկաթուղիներ բաց բաժնետիրական ընկերության միջև կնքվեց կոնցեսիոն պայմանագիր 30 տարի ժամկետով, հետագայում 10 տարվա երկարացնելու պայմանով։ Համաձայն այդ պայմանագրի ռուսական կողմը պետք է իրականացներ 575 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում երկաթուղային ենթակառուցվածքների արդիականացման համար։ Բայց 2008 թվականի մայիսի 13-ին կնքվեց եւս մեկ խայտառակ պայմանագիր, համաձայն որի ամբողջ երկաթուղային շարժակազմը թվով 2447 միավոր վաճառվեց ռուսական կողմին ընդամենը 849 միլիոն ՀՀ դրամով, մոտ 2.5 միլիոն դոլարով, որը մեկ երկաթուղային էլեկտրոքարշի վերանորոգման արժեք է։ Այս 12 տարիների ընթացքում բացի նրանից, որ մոտ 2 անգամ կրճատվել են շահագործվող գծերի երկարությունը, 1328 կիլոմետրից դարձել են 726 կիլոմետր, փակվել են նաև 16 կայարաններ, Երևանի վագոնային դեպոն, Սանայինի լոկոմոտիվային դեպոն եւ Հայաստանի միակ բաշխիչ կայարանը Մասիս կայարանը։ Այսպես կոչված արդիականացման արդյունքում կայարանների մեծ մասը վերածվել են տարանցիկ կայարանների, որովհետև քանդվել եւ վաճառվել են երկրորդական եւ երրորդական
նշանակության գծերը։ Գծային տնտեսությունը գտնվում է անմխիթար վիճակում, ինչի մասին խոսում են 2019 թվականին տեղի ունեցած թվով 13 խոշոր վթարները։ Երկու դեպք ներկայացնեմ ձեզ։ 2019 թվականի հուլիսին Թումանյան կայարանում գծերի անսարքության պատճառով շրջվեցին եւ այրվեցին 7 բենզինով լցոնված վագոններ, ցիստերներ, էլեկտրոքարշը ծորենով լցոնված վագոնը։ Այս դեպքից 10 օր անց Հրազդան կայարանում շրջվեցին եւ շարքից դուրս եկան 9 վագոններ ոսկու հանքանյութով բարձված։ Այս դեպքերը արտացոլում են երկաթուղային գծերի ներկա վիճակը։ Հարավկովկասյան երկաթուղին իր սեփական շարժակազմի արդիականացման համար Հայաստան ուղղված ներդրումային գումարներից մի զգալի մաս է հատկացնում եւ իբր թե 12 տարի արդիականացնում է շարժակազմը, ու ոչ թե Հայաստանում, այլ Վրաստանի Հանրապետությունում։ Քանի որ Ռուսաստանի կողմից Վրաստանում տեղի ունեցող գործողությունները չեն կարող վերահսկվել, Հարավկովկասյան երկաթուղին նոր վագոններ ձեռք է բերում ոչ թե Ռուսաստանի Դաշնությունից, այլ հիմնականում Վրաստանից, իդեպ որտեղ նոր երկաթուղային վագոններ չեն արտադրվում։ Հայաստանը ունի ընդամենը 2 ուղևորափոխադրող գնացք՝ Երևան-Բաթումի եւ Երևան-Թբիլիսի, որոնք մինչև օրս կազմված են 60-ականների, 70-ականների արտադրված վագոններից։ Ունենք ընդամենը 5 էլեկտրոգնացք, որոնցից 3-ը նույնպես 60-ականների, 70-ականների արտադրանք են։ Նմանատիպ գնացքների եւ վագոնների շահագործումը քրորեն պատժվող հանցագործություն է, ինչի վրա աչք են փակում թե վերահսկող մարմինը եւ թե քննչական կոմիտեն, որի վարույթում գտնվում են երկաթուղու քրեական գործերը։ Էլեկտրոքարշերի եւ ջերմաքարշերի վերանորոգման ժամանակ Հարավկովկասյան երկաթուղին ամեն միավորի համար վատնել է մոտ 1 նոր էլեկտրոքարշի գումար՝ 3 միլիոն ԱՄՆ դոլար։ Եվ մոտ 1 տարի անց դրանց մեծ մասը դուրս են գրվել զրոյական արժեքով եւ հաշվի չառնելով անգամ այն փաստը, որ նրանց քաշը 200 տոննա մետաղ է, զրոյացվել են այդ միավորները։ Այս բոլոր չարաշահումները եւ ամբողջ երկաթուղին կարելի ասել ղեկավարվում է տարիների ընթացքում ձևավորված հանցավոր կլանների կողմից։ Կլանները հիմնականում 3-ն են։ Առաջինը դա երկաթուղու ամբողջ մատակարարումը իրականացնող ռուսական կլանն է։ Երկրորդը գլխավոր հաշվապահի կլանն է, որը վերահսկում է ամբողջ ֆինանսային հոսքը։ Իսկ նախկին ահացականներից կազմված կլանը ապահովում է նրանց անվտանգությունը։ Այս կլանները տարիներ շարունակ ղեկավարվում են ԱԱԾ գեներալ լեյտենանտ Արմեն Դարփինյանի եւ գլխավոր հաշվապահ Վեներա Ավետիսյանի, ինչպես նաեւ մատակարարման ծառայության պետ Եվգենի Լադոշայի կողմից։ Հատուկ ուզում եմ շեշտել այն փաստը, որ 2018-ի նոյեմբերի 1-ից վերանորոգման ուղարկվելու պատրվակով դադարեցվեց Փոթի Կովկաս լաստանավի գործունեությունը եւ դրանով վերջ դրվեց Հայաստանի եւ Ռուսաստանի միջև վագոնային բեռնափոխադրմանը, Հայաստանին կախման մեջ գցելով Լարսի անցակետից։ Ժամերով կարելի է թվարկել Հարավկովկասյան երկաթուղու խայտառակ գործունեության փաստերը, բայց ես կցանկանայի ձեր ուշադրությանը ներկայացնել Հարավկովկասյան երկաթուղում տեղի ունեցած վարչապետ Փաշինյանի հայտարարած 60 միլիոն ԱՄՆ դոլարի չարաշահումների պահով 2018-ին հարուցված քրեական գործերի ընթացքը։ 2019-ի փետրվարին ֆինանսների նախարարության ստուգման արդյունքում կազմվեց 104 միլիոն ԱՄՆ դոլարի չարաշահումների ակտ, ինչի հիման վրա քննչական կոմիտեն համաձայն օրենքի պարտավոր էր մեղադրանք առաջադրել այդ չարաշահումների մեջ կասկածող անձանց, բայց անցել է գրեթե 1.5 տարի եւ չկա առաջադրված ոչ մի մեղադրանք։ Ավելին ասեմ, այդ նույն կասկածյալ անձիկ մինչ օրս շարունակում են պաշտոնավարել ինչպես Հարավկովկասյան երկաթուղում, ստանալով միլիոնավոր դրամների աշխատավարձ, այնպես էլ տարածքային կառավարման նախարարությունում ղեկավարելով երկաթուղին վերահսկող լիազոր մարմինը։ Այս բոլոր չարաշահումների կնքահայր կարելի է համարել երկաթուղին վերահսկող լիազոր մարմինը, որը պարտավոր է իրականացնել երկաթուղու աշխատանքի եւ ներդրումային գումարների վերահսկումը, բայց փաստերը ցույց են տալիս, որ վերահսկում ոչ իրականացվել է եւ ոչ էլ իրականացվում է։
Այժմ համառոտ փորձեմ ներկայացնել այն 4 երկաթուղային պրոյեկտները, որոնք մեր կարծիքով էապես կնպաստեն Հայաստանի Հանրապետության զարգացմանը։ Առաջինը Դահագարակ Մեղրի միջնավան կապան հատվածն է, ինչը հնարավորություն կտա Հայաստանը կապել Իրանի տարածքով Պարսից ծոցի, Հնդկաստանի, Չինաստանի, Միջին Ասիայի երկրների, ինչպես նաև Ռուսաստանի հետ։ Այս հատվածը կառուցելու համար կպահանջվի 35 միլիոն ԱՄՆ դոլար եւ ամբողջությամբ կփոխի Սյունիքի մարզի ռազմավարությունը։ Վերը նշված հատվածը գոյություն ունեցել մինչև 2003 թվականը, որից հետո թալանվել եւ վաճառվել է։ Երկրորդ ծրագիրը դա Վանաձոր Ֆիալետովը մոտ 20 կիլոմետր հատվածն է, որի նախագիծը կազմվել է 2004 թվականին եւ արժանացել է պետական մրցանակի։ Իսկ արժեքը կազմել է 30-ից 40 միլիոն ԱՄՆ դոլար։ Հայաստանը, ի տարբերություն Ադրբեջանի, ունի մեկ երկաթուղային ուղի։ Կառուցելով վերը նշված հատվածը փակում ենք երկաթուղային օղակը Հայաստանի տարածքում եւ լուծում ենք մեկ ուղի ունենալու խնդիրը։ Կրճատվում է Երևանից Թբիլիսի երթուղին 112 կիլոմետրով։ Այս հատվածը կհանդիսանա շատ կարևոր ռազմավարական նշանակության հանգույց, նվազեցնելով Այրում Սոտք Ստեփանակերտ հատվածը մինչև 200 կիլոմետր։ Ռուսական կողմը այս հատվածի կառուցման համար 2011 թվականին նոր վերահաշվարկ անելուց հետո նախագծի իրականացման արժեքը սահմանեց 250 միլիոն ԱՄՆ դոլար, 30-40 միլիոնի փոխարեն, ինչը չի համապատասխանում ոչ մի հաշվարկային նորմերին։ Դրանով իսկ վերջ դրեց ծրագրի իրականացմանը։ Երրորդ ծրագիրը դա Դիլիջան-Իջևան 35 կիլոմետր հատվածի կապիտալ վերանորոգումն է, որի արժեքը կկազմի մոտ 15 միլիոն ԱՄՆ դոլար։ Ժամանակին Իջևան կայարանում տեղակայված է եղել զինվորական բեռնափոխադրումների ամենամեծ բարձման եւ բեռնաթափման հարթակը, ինչը ապահովել է զենքի եւ զինամթերքի մատակարարումը Տաուշի սահմանամերձ շրջաններ։ Այժմ զինտեխնիկան տեղափոխվում է ավտոմոբիլային տրանսպորտով, ավտոսայլակներով, ինչը չի ապահովում օպերատիվությունը, մեծացնում է ավտոճանապարհներով տեղափոխվող զինամթերքի անվտանգության պահպանման ռիսկային գործոնը, ինչպես նաև շատ արագ շարքից հանում է ավտոմայրուղիները։ Կկրճատվեն նաև պաշտպանության նախարարության վառելիքի հետ կապված ծախսերը։ Չորրորդը դա Հայաստան-Իրան երկաթուղու կառուցման իրատեսական ծրագիրն է, որի կառուցման նախնական արժեքը 302 կիլոմետրի համար կազմել էր 1.2 միլիարդ ԱՄՆ դոլար։ Բայց 2012 թվականին ռուսական կողմի հերթական վերահաշվարկից հետո արժեքը աճեց մինչև 3.2 միլիարդ ԱՄՆ դոլար։ Եվ ծրագիրը սառեցվեց, համարելով, որ դա տնտեսական ոչ շահավետ եւ հաշվի չառնելով ոչ շահավետ է եւ հաշվի չառնելով այդ կառույցի ռազմավարական նշանակությունը։ Համեմատության համար ձեր ուշադրությանն եմ ուզում ներկայացնել Չինաստանում 2001-2007 թվականներին կառուցված Ցինհայ տիբետյան երկաթուղին, որի երկարությունը 1150 կիլոմետր է, կառուցման արժեքը կազմել է ընդամենը 3.6 միլիարդ ԱՄՆ դոլար։ Ներառել իր մեջ 160 կիլոմետր երկարությամբ 675 կամուրջներ։ Երևի պատկերացնում եք լրջությունը այդ կառույցի։ Այդ երկաթուղու զգալի մասը անցնում է 4-ից 5000 մետր բարձրության վրա։ Այս ամենը ձեզ եմ ներկայացնում նրա համար, որպեսզի դուք պատկերացնեք, թե ինչպիսի բարդ պայմաններով եւ ինչ արժեքով է կառուցվել այդ երկաթուղին, եւ համեմատեք ռուսական կողմի հայտարարած Հայաստան-Իրան նախագծի արժեքի հետ, որը գրեթե նույն արժեքն ունի։ Այսպիսով գալիս ենք այն եզրակացության, որ ռուսական կողմի ոչ մի հաշվարկ չի համապատասխանում հաշվարկային միջազգային նորմերին։ Այս բոլոր վերնշած ծրագրերը կյանքի կոչելու համար նպատակահարմար կլինի մրցույթային կարգով ներգրավել անկախ միջազգային կազմակերպություններ Չինաստանից, Գերմանիայից, Ավստրիայից, ԱՄՆ-ից, որոնք կարող են նաև մասնակցել այդ ծրագրերի իրականացմանը, քանի որ ռուսական երկաթուղիներ բաց բաժնետիրական ընկերության դուստր հանդիսացող Հարավկովկասյան երկաթուղին ներդրում անելով 300 միլիոն ԱՄՆ դոլար
չի արդիականացրել ոչ շարժակազմը, ոչ երկաթուղային ենթակառուցվածքները, ոչ էլ կյանքի է կոչել Հայաստանի համար կարևորագույն վերանշված 4 ծրագրերից գոնե մեկը։ Ցանկացած երկրում երկաթուղին առաջնահերթ քաղաքական, ռազմավարական եւ տնտեսական նշանակության ոլորտ է։ Հարգելի գործընկերներ, ներկաներ, հյուրեր։ Նախ ուզում եմ ասել, որ որպես սահմանադրագետ եւ փաստաբան պատիվ ունեմ այս խորհրդաժողովի մասնակիցը լինել։ Անչափ կարևոր եմ համարում, որ նոր սահմանադրության ընդունման անհրաժեշտության հարցից այլևս անցում է կատարվել սահմանադրության հայեցակարգային խնդիրների քննարկմանը։ Խորհրդաժողովը թեև հավաքվել է անկախության հռչակագրի 30-ամյա տարեդարձի առիթով, սակայն լիահույս եմ, որ այդ իրայության մեջ պետք է վերաբերի ոչ այնքան անցյալին, որքան ապագային։ Վստահ եմ, որ աշխարհի առաջադեմ միտքը վաղուց գիտակցում է, որ արդի սահմանադրությունների առանց կանդիսացող հանրային դաշինքի մոդելը վերանայման կարիք ունի։ Ժամանակի հրամայականն էլ որոնել եւ գտնել այնպիսի մոդել, որը ի վերջո կբերի ուղիղ ժողովրդավարության հաստատմանը, ինչը կառավարման արդյունավետության հետ մեկտեղ ապրիորի կբացառի ժողովրդի իշխանության յուրացման հնարավորությունը եւ կերաշխորի անհատ պետություն հասարակություն փոխհարաբերությունների ներդաշնակ զարգացումը։ Սակայն ստիպված եմ փաստել, որ այժմ հատկապես մեզ համար առավել ակտուալ է եղած իրողությունների պայմաններում փորձել գտնել այնպես մի սահմանադրական մեխանիզմներ, որոնք մի կողմից չեզոքացնեն գործադիր իշխանության կողմից իշխանության կամ դրա ճյուղերի յուրացումը, իսկ մյուս կողմից կապովեն արդյունավետ պետական կառավարումը։ Անցած 30 տարիների սխալների հաշվառմամբ դժվար է պատկերացնել, որ որևէ սահմանադրություն կարող է կենսունակ լինել, եթե դրան ստեղծման աշխատանքներում ներկայացված չեն եղել հանրության բոլոր շերտերը, հասարակական եւ քաղաքական առողջ միավորները։ Շատերը համոզմունք են հայտնում, որ սահմանադրությունը բացառապես իրավական փաստաթուղթ է։ Ուստի դրա նախագծի կազմման համար բավական է հավաքել արհեստավար շիրահաբանների խումբ եւ նրանց հանձնել այդ գործը։ Ցավոք այս տրամաբանությունը է որդեգրել նաեւ գործող կառավարությունը։ Թույլ տվեք չհամաձայնվել թե առաջիների, թե առավելևս կառավարության հետ։ Մենք համոզված ենք, որ սահմանադրության ստեղծմանը պետք է հնարավորություն ունենան գործուն մասնակցություն ցուցաբերել բոլոր ցանկացողները։ Նրանց համար պետք է ստեղծվեն համացանցային հարթակներ, այլ մեխանիզմներ, որոնք հնարավորինս կապովեն համաժողովրդական մասնակցությունն ու ներառականությունը։ Համաժողովրդական մասնակցությամբ ընդունվող սահմանադրությունը այն ապակուսակցական հարցն է, որը կարող է միավորել տարբեր հայացքներ ունեցող մարդկանց։ Միևնույն ժամանակ անհրաժեշտ է ընդգծել, որ նոր սահմանադրության ընդունումը եղել է եւ մնում է 30-ամյա անցումային շրջափուլից դուրս գալու միակ արդյունավետ միջոցը։ Ավելին այն ինչ-որ առումով հակաճգնաժամային քայլերի առանցքն է։ Նոր սահմանադրությամբ իդիվս վերնշված հիմնակարային խնդիրների պետք է նաեւ ապահովել նոր ընտրակարգի հիման վրա քաղաքական բազմազանության եւ բազմակարծության հենքի վրա նոր արտահերթ ընտրություններ։ Ակնհայտ է, որ վերնշված խնդիրները այս կառավարությունն իզորու չէ լուծել։ Ուստի իշխանությունը ժողովրդին վերադարձնել երաշխավորող սահմանադրության ստեղծման դժվարին աշխատանքը ստիպված է լինելու իրավացնել ստեղծվելիք ժամանակավոր կառավարությունը, որի ստեղծումն անխուսափելի է։ Ժամանակավոր 1 տարով գործող կառավարության առաջին քայլը անխուսափելիորեն լինելու է նախորդ հակաժողովրդական համակարգի իրավաքաղաքական գնահատականի բանաձևումը եւ զուգահեռ նոր սահմանադրության ստեղծման ուղղված գործնական մեխանիզմների ստեղծումը։ Ժամանակավոր ազգային համաձայնության կառավարությունը իրեն հատկացված 1 տարվա ընթացքում ոչ միայն իզորու է լինելու ապահովել կայուն զարգացում ապահովող սահմանադրության ընդունումը, այլև հաջորդ 6 ամիսների ընթացքում անվերապահորեն կազմակերպելու է իրականացնելու նոր սահմանադրության համապատասխան արտահերթ, ազատ եւ արդար ընտրությունները։ Ի լրումն վերոնշյալի հարկ է ընդգծել, որ ժամանակավոր կառավարության կողմից իրականացվելիք հանրաքվեին, ինչպես այստեղ նախորդիվ նաև նշվեց, կարող են դրվել մի քանի նախագծեր։ Ավելին վստահ ենք, որ նման նախաձեռնությունների Երևան գալը ինքնին ողջ գործընթացի ժողովրդավարության ներառականության լավագույն առավաճան կլինի։ Ամփոփելով զեկույցս, ես եւս մեկ անգամ առաջ եմ համարում փաստել, որ նոր սահմանադրության ընդունումը եղել եւ մնում է երկրում կայուն իրավակարգ եւ հանրային համարաշխություն հաստատելու առանցքային, եթե ոչ միակ միջոցը։